Վնասազերծման գործողությունը կատարվեց ապրիլի 28-ի գիշերը։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության Արաբ Գիրի Շենգավիթի բաժինների քրեական հետախույզներն ու բարեկապահակետային ծառայության գնդի 3-րդ հատուկ գումարտակի ոստիկանները Երևանի Մանանդյան փողոցից բերման ենթարկեցին 27-ամյա Վլադիմիր Ավետիսյանին։ Համաձայն մեր տեղեկությունների Վլադիմիր Ավետիսյանը ձեռք էր բերում և օգտագործում թմրանյութ։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերեցինք դանակ, իսկ նրա վարած Opel մեքենայի խուզարկությամբ սրայից հայտնաբերեցինք սպիտակ գույնի կոշտ բյուրեղանման զանգվածով 3 փաթեթ։ Հայտնաբերվածն ուղարկվեց ոստիկանության փորձաքրյագիտական վարչություն։ Համաձայն եզրակացության փաթեթների բյուրեղանման զանգվածները մեթամֆետամին էին։ Նույն օրը ոստիկանության ծառայողները խուզարկեցին Մանանդյան 9 կոտորակվեց հասցեում գտնվող շինությունը։ Անձնական խուզարկության ենթարկվեց նաև շինության վարձակալ Արթուր Հովանիսյանը։ Երևանի բնակիչ 32-ամյա Հովանիսյանը ևս կասկածվում էր Ապօրինի թմրամիջոց պահելու և օգտագործելու մեջ։ Արթուր Հովանիսյանի անձնական խուզարկությամբ հայտնաբերեցինք 3 փաթեթ, որոնցից մեկը լցված է սպիտակ գույնի փոշե բյուրեղանման զանգվածով, երկրորդ փաթեթում առկա է դեղնականաչավուն յուրահատուկ հոտով մանրացված չորացված զանգված, իսկ 3-րդ փաթեթում կա դեղահաբի կտոր։ Հայտնաբերվածը փաթեթավորվեցինք և ուղարկեցինք ոստիկանության փորձաքրեագիտական վարչություն։ Համաձայն եզրակացության հայտնաբերվածը մեթամֆետամին և մարիխուանա էր։ Ապօրինի թմրաշրջանառության փաստով նախապատրաստված նյութերը ոստիկանությունից ուղարկվել են նախաքննական մարմնին, հարուցվել է քրեական գործ, կատարվում է քննություն։